Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, ցանկացած ժողովրդական երկրում իշխանությունն ունի 3 ճյուղ՝ օրենսդիր, գործադիր եւ դատական։ Ի զարմանս բոլորիս այդ 3 ճյուղերը իրարից առանձնացված են, ինչպես նաեւ այդ 3 ճյուղերը իրար հավասար են եւ իրարից կախված չեն։ Սակայն վերջին տարիների ընթացքում նաեւ մոտավորապես 4 ամիս առաջ մենք հասկացանք, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը կարող է Facebook-յան գրառման միջոցով հստակ ուղում տալ իրավապահ մարմիններին, վերջիններս էլ իրենց հերթին կատարեն իրենց հասկանալով անհրաժեշտ գործողությունները։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ այսօր հարգելի դատարանը կգտնվի իր բարձունքի վրա, հարգելի դատարանը կիրականացնի վերջապես արդարություն, Հայաստանի Հանրապետությունում Սամվել Կարապետյանի գործից սկսած կտիրի արդարադատություն ու այլևս Հայաստանում չենք ունենա քաղբանդարգյալներ։ Վստահ եմ, աշխարհի ցանկացած կետում, ցանկացած պետությունում մարդիկ կերազեին ունենալ Սամվել Կարապետյանի նման որդի, ով աշխարհի ցանկացած ծայրում երազելի մարդ է, երազելի գործարար է եւ երազելի հայրենասեր է։ Ի տարբերություն մերօրյա շատ հայրենակիցների, այսպես ասենք, Սամվել Կարապետյանը իր ամբողջ ընտանիքի հետ մեկտեղ ու ամբողջ կյանքի ընթացքում եղել է կառուցող եւ ոչ թե քանդող։ Սամվել Կարապետյանը եղել է ավելի շատ տվող, քան վերցնող։ Վստահ եմ, այս անհարկի ապօրինի կալանավորման վերջը շատ շուտ գալու է։ Պարոն Կարապետյանը լինելու է առաջին հերթին իր ընտանիքի կողքին, հայրենիքի կողքին եւ եկեղեցու կողքին, սակայն արդեն ֆիզիկապես։ Ազատություն, ազատություն, ազատություն։